kalkovanın konusunda yüksek okulların yanında Nadakan Nisbi. Nadakan Nisbi Nevkar, Mehadur, Karan Bişaryan, Abbasdan Yafes Azakaryan, Başkan Nevkaran Azaryan, Arnes Sobokan, Çin Nevkar, Sel Başkan Nevkar, Kuyer Bakyan, Karan Kumanisyan, Vladimir Krikoryan, Arayel Azaryan, Dilyan Akumisyan, Kumanış Nafsaryan. Nadakan Nisbi Çin Nevkar, Sel Abbasdan Yafes Azakaryan. Zaten artan aklımla bu zamanında kum başmanlardan kovrit, başmanlar için evden basmanlardan bir sorumun yani. Ambastan yani, işkan başlayan Çin'de üniversite zaten ben isteyeyim de söyleyemez. Zaten alacak masnak isteyen bir evlikasını var. Hatta gayet data alırını basacağı bir yer kadar. Data parçalarından imanımız bir kadar ortam dünyada ki. Kötü izlemekçinle amaçlarına dolayı bu parçalığı ve kalanabırbat anız işkan Barselani filmine taslayın sıraverek gelip azaltasın kuratlanın kararlanık stardaktan istiyin için masnak serinin beraber yaptığı kajışlardan dedikant Arbi Demumun dedikantı Çors Kert Roma Kajışkan Barselan işkan aranlayız. Sonra Zazırın Arvatı'nın kılaka, Data Partanı İvanzan'ın kırkı himnatik, terapeptik, bacanlık, nubeli, yarısınmek, bro, kırbalar, kafir, tuvalmaya tabirem, selam. Aktoroşume, S-İHN, ateroskleroz, aterosklerotik, kardoskleroz, darvatlısal sistemin varca, fırdı, yıkıldı, paşa. Araçıyı, tatlı, yıkayın, yıkayın, Araçın yükü araçcan, bunun toplayan geri uygulayıp kadar düşürmek gibi sektör. Astenotepik sindrom, fizyosirkülyar, engelliler. Nekav araçcan vicakov, karov ve delakov ve karovanın ve inkülü delaşar ve bir kontak ilk alikne. Astenin süreye göre pastor alıcı. Kohanyan, Petri Kuzmetov, Demokrat, Kuragoşun, Bahtaksel. Ayrıca fit limonine gerek herkese ink tecik bahtaksat ve tecik bahtaksat. İşkan Barselami limonu. Uğaz Nafadağı Kılatavur. Ենը կարծում եմ ձեզ, որ այսօր 2018 թվականի մարտի 15-ին ճանապարհից ինչ չեմ կարող մասնակցել դեպի պատճառները։ Այսպես, հարկա ամբողջությամբ ընդգրկեմ դիմումը։ Հիմնականում մասնակցել եմ։ Այո, ես եմ։ Հիմնականում ընդգրկում եմ իշխան Բարսելոնի դիմումը։ Նորից հարկի համարում համագավման դատապարտյանների հիվանդանոց կտրում գտնվելու պատճառների մասին։ Իզմիրյան և Գրիգորյան Սարոյան բժշկական կենտրոնում խաղարկած MRT համար և դուպլեքս հետադրություններ ինձ մոտ ապահովել է գրպուզների կաթված գրպուզների վրա հայմուրային խորհրդներում հիվանդանոցը գերծի վրա գոյացություններ իստանում։ Մինչ այդ նոր մարաշ սրտաբանական բժշկական կատարված իրավական կողմնորոշակը
հետ նաև այլ բժիշկների խորհրդակցությամբ ու համատեղ որոշմամբ անցել եւ անցնում է ինտենսիվ բուժման կուրսեր։ Ըստ վերջինի այլ առումով պատրաստական դերաշարժ։ Մոռացան նշել նաև, որ կատարվածների հիվանդանոցում կատարված ռեգեն հետազոտությամբ իսկ մոտ արդյունավետ է որոշարժի ընդունվածի հարցը պատկերը վերջնականապես բարձրացնելու համար առաջիկայում նախատեսված է ժամանակ հետազոտություն։ Այդ իշխանական հաստատություն, քանի դեռ չունի բավարար գիտատեխնիկական պայմաններ զմանակի հետազոտության ծառայելու համար, ասեմ, որ իսկ մոտ ապրելու անձները պատճառով ունեն միջոցառումը մշկի որոնի կոնտրաստը մեր կարազեկատի պատճառով ես նկատում նաև, որ ինձ հերապերով քերական գործի դատարտանիցին գտնվում է ավարտական կույում, եվ որ ինձ կողմ կանցան դատանիք պետք է ներկայացի գործի ուսման պրոմոշը, ըստ իսկ կարող է նշանակություն ունեցող միջնորդություններ, հասնակցել դրանց քննարկմանը և ինքնին հարցի տալ ներկայացի, և այն բնորոշման պայմաններում վիճակի չեմ պատճաշ կարգով կարելի ասել ընդհանրապես նման պայմանները վիճակի չեմ իրականացնել իմ դատարական իրավունքները, մանավանդ որ ինձ ներսակելվում առանձնապես ծանր անձնագործություն կատարելու մեջ, որի համար նախատեսված է պատի 7-12 տարի ժամկետով, ուստի արդելի մարդարյան ընդում եմ ձեզ երկու շաբաթ ժամկետով հետաձգել դատական նիստը, մինչև կարծում եմ օբյեկտիվորեն հնարավոր կլինի իմ ռեալ մասնակցությունը գործի հետագա քննության։ Կոմիտ քարտի ճիշտ լուծում է հաստատի նախորդ դատական նիստը 24 ժամանակով արդեն հետաձգելու հանգամանքով, սակայն դժվար ժամկետով հետաձգելը պայմանավորված է եղել դատավորների ամենամյա սեմինարներին ձեր մասնակցությունը, ինչպես նաև նախատեսված դատական նիստի օրը ոչ աշխատանքային օր մարտի 8-ը լինելու պատճառով։ Չեմ կարող մասնակցել այսօրվա դատական նիստին, քանի որ վիճակի չեմ, երբևէ նկարագրված պատճառով հիմնավորման հնարավոր չէ։ Ուզում եմ մեկ անգամ ևս բարձրաձայնել, որ իմ կողմից դատական նիստի չմասնակցելը ոչ թե կանխայական սուբյեկտիվ, այլ պայմանավորված է օբյեկտիվ դրդապատճառներով։ Այն, ինչ որ շարունակված է սիրում, դրանց հաստատ բոլոր դժվարին դեր արկայ։ Ինչպես քերական գործում, այնպես էլ իմ անձնական գործում իմ դատապարտությունների հիվանդանոց կրթեհի վերաբերյալ գործում։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ նույնիսկ այս պահին էլ շատ վատ եմ զգում, ինչ անձնակազմի կողմից արձանագրվել է արև և բարձր ճնշում, 150-ը կարծում եմ, որ դա վերաբերյալ տեղեկանքը ձեզ կներկայացնի։ Արգելին Մարկարյան, որ ես խնդրում եմ, որ երկու շաբաթով հետաձգել դատական նիստը մինչև հին առողջության կապված հարցի լուծում, քանի գտնվում եմ ինտենսիվ բուժման պրոցեսում։ Կարծում եմ նման պայմաններ չկա և ենթադրում եմ, որ չի լինելու որևէ պաշտպանություն, որոնքով սահմանված կարգով նույն թվական մարտի 15-ի դատական նիստը հետաձգելու համար։ Հայտնում եմ ձեզ գիտություն հարմանքով ստորագրություն հասցեղը 15 մարտի 2018 թվականը։
Հակառակորդության մասնակիցները ինչ դիրքորոշում ունեն իշխան Արամայեսի Բարսեղյանի դիմումի վերաբերյալ, արգելի պաշտպան, ինչ դերակցություն ունեն դեր պաշտպանների վերաբերյալ։ Արգելատարան եմ դերակցությունն եմ ուրայր եմ պաշտպանների հազգացողությունը լատը և չի կարող ներկայանալ դատական նիստին։
Եթե ավար եթե իշխան Բարսեղյանի ներկայացրած դիմումը պետք է քննարկենք միջնորդությունը, առնվազն իշխան Բարսեղյանը պետք է ներկայանա դատական նիստին, դիմում միջնորդություն ներկայացնի։ Չներկայանալու որևէ արգելի պատճառ մենք չունենք, մինչ այս պահ արգելի դատարան, եւ արդեն հեղական ժամանակ է դատական քննությունը ծկվում է նույն պատճառաբանությամբ համաշխարհային ներկայացած դիմումի պատճառով։ Բացի այդ, ինձ համար նաեւ ուշագրավել դիմումի մեջ ներկայացված են միտքը, այն միտքը, որ կոնկրետ օրերի դատական նիստը հետաձգվել է ոչ թե իր միջնորդությունը բավարարելու պատճառով, այլ դատարանի զբաղվածության պատճառով։ Այն դեպքում, երբ որ եթե հիշողությունը չդավաճանում, նախորդ դատական նիստի ժամանակ իշխան Բարսեղյանը միջնորդել էր երկու շաբաթ ժամանակ, եթե հիշողությունը ճիշտ եմ հիշում, հետաձգել կամ երեք շաբաթով պատճառաբանել էր նույն հանգամանքով, որ ուժում է անցնում, թեպետ ես նախորդ իսկի ժամանակ էլ հայտարարեցի, որ ուժման տեղողության վերաբերելի որևէ փաստաթուղթ մենք չունենք դատարանի հետազոտված։ Հիմա ստացվում է, որ իշխան Բարսեղյանը երբեմն նշում է, որ երկու կամ երեք շաբաթը, եթե նույնիսկ անցել է, դրանցից ընդունենք մի շաբաթը կամ երկու շաբաթը, իսկ միջնորդության բավարարման արդյունքում չի անցել, եկեք հաշվենք կոպիտ ասում ժամանակ հատված։ Արգի դատարան, դա լուրջ չի, ավարտ ինչի է։ Դրա համար գտնում եմ, որ արգելի դատարան, դատարանը առնվազն պետք է միջոցներ ձեռնարկի ապահովելու համաստանյալի մասնակցությունը դատական քննությանը, իսկ ինչ եղանակով դա արդեն կողմում է դատարանի արեստորությունը։ Այսօր պետք է նրա բժշկական դատաները տվել պահինակ, եթե անձնանշում է, որ կերծնշում ունի, 150 կերծնշում է, մենք իսկ պատական քննության դահլիճում ենք, նման միջատեր դահլիճում ենք, երբ որ ճիշտները եկել են, նման ճնշումն արձանագրել, ասեմ, որ այս պահին վիճակի չի, որոշակի ժամանակով իստեղ հետաձգել են, կամ թողարկվել իստեղ հետաձգել են։ Այսինքն այսօր կատարողներ, պաշտպանական կողմից ասած, որոնք դերերը կերծնշում Հայկանի մեջ առանձնատ բժշկական տվարել են նշելու, մի չի գիտեմ եվ իրենք է պահանջան շմստուգել են, թե չեն ստուգել, թե տեսնեմ, որ իշման բացական ասունի վիճակի է խոսելու կամ տեղաշարժվելու, մի կարիքները հոգալու, չի ես տակործում, դրա իման վրա ասեմ, որ չէ, նորմալա կարակ դրական երկայանա դատական իստի։ Եթե կլինի դավերը ինչ միջոց էր, որ կնախած ձեռնիք, ընդվում եմ, որ հաշվի առնեմ, որ մանրամասն տվարպային իրա հետազոտության ենթարկեն, ու այդ տվարները նշեն տեղեկանքի մեջ, քանի որ դա եթե ուղղակի մի բժշկական տեղեկան գործի մենք հասկանում ենք։ Բարձրանը արդեն պաշտպանական արձանագրում է, որ գրանցակալողական հիմնարկների հատկապես դատապարտյալների հիմնադրած գրանցակալողական հիմնարկի հիմնարկների դատապարտյալ համաձայնագրերի դատարան տեղափոխումը ծուսնության հատկապես ճնշումն ու չափելուն արձագանքում է եւ ուզում են նորեն ուղարկում դատանշված ոչինչ չկա։ Տեղեկանքում այլ չկա, բայց տեղեկանքում կա Իշխան Բարսեղյանի, որը տեղեկանքը բավականի ծավալում Բարսեղյանի հիմնադրումների մասով տանջ։ Իշխան մասով թե դրանք բանի չափելը չի չափվել, այլ արձանագրում որ նշում չի։ Ինչևիցե, է դատարանը հաշվի առնելով այն հանգամանքը, որ ֆիլմ քաղաքական դատական նիստերը արդյուն տերմական ժամանակ հետաձգվում են և անպաստանյան Իշխան Բարսեղյանը ծուց 5 անգամ դիմում է ներկայացել դատարանին, որ իր առողջական վիճակի պատճառով չի կարող ներկայանալ արտակարգությանը, այն որ դատապարտյալների հիմնադրամի գրապատրողական հիմնարկի ուսուցարարության կողմից յուրաքանչյուր անգամ տվող 5 անգամ։ Ամբողջությամբ երեկանք հետաձգելու, որ Իշխան Բարսեղյանը կարող էր տեղափոխվել և տեղաշարժվել և հոգալիր կարիքները, ուստի դատանձը գտնում է, որ Իշխան Բարսեղյանի նմանատիպ գործողությունները նպատակ են հետապնդում դատական նիստի բնականոն ընթացքը ոչնչորդելու։ Ինչպես նաև ամբարտանյան Իշխան Բարսեղյանը ըստ էության ոչնչորդում է դատավորի օրինական պարտադրությունները պատարում, մասնավորապես
Ուղեցող գումարտակի դատապարտությունների հիվանդանոց թերապևտական հիմնարկներին դատավորից կողմից բերած պաշտպանությունները, այն է Համբաստանյան Բարսեղյանին դատական ինստիտուտին ապահովելու հետ կապված։ Ուստի, հաշվի առնելով վերելույթը, դատանը ղեկավարելով դրական դատավարության ռեսպեկտի ղեկավարության 4.1%-ով որոշում է Համբաստանյան Իշխան Բարսեղյանի նկատմամբ վերելույթ հիմնավորման դիարել դատական սանկցիա նկատողության տեսքով։ Կիրառված դատական սանկցիայի մասին գրավոր տեղեկացնել Համբաստանյան Բարսեղյանին, այժմ նա պարզաբանել, որ նմանատիպ հարկակից պրսովորելու առկա հաստատության պայմաններում և դարձյալ դատապարտությունների հիվանդանոց գերադատավորական հիմնարկի ստունը հաստական ծրագրը վերջինս հաջորդի դատական ինստիտուտ կարող է տեղափոխվել տեղաշարժվել, նման պայմաններում տեղեկացնել, որ դատարանը կարող է նրա նկատմամբ ավելի խիստ դատական սանկցիա կիրառել, այդ թվում հաշվի առնելով արդարադատության շահը, ինչպես նաև ֆինգորդով Համբաստանյան Էլզա Զաքարյանը արդար դատախնդության դիալոգը գործիքնությունը ողջամիտություն ավարտելու մասով, հաշվի առնելով գործիքնությունը գտնում է դատախնդության ավարտական փուլում, դատարանը կարող է Համբաստանյան Բարսեղյանի նկատմամբ իրարել ավելի խիստ դատական սանկցիա։ Այդ թվում դատական ինստիտուտի ծառայության ձեռնարկություն։ Միաժամանակ պարզաբանել Համբաստանյան Բարսեղյանի, որ եթե դատարանը նման սանկցիա կիրառի և վերջինս համաձայնություն չի տայի պաշտպաններին մասնակցել գործիքնությանը, ապա դատարանը դարձել ելնելով արդարադատության շահի, որպեսին է արդյունավետ դատական պաշտպանության ողջամիտ ճամկետում գործիքնության իրավունքների դրական դատավարության մրցակցության ստուգումների ապահովումը կարող է դիմել Հանրային պաշտպանի գրասենյակին Համբաստանյան Բարսեղյանի Հանրային պաշտպանով ապահովելու համար։ Վերելույթը ձեռնելով դատարանը որոշում է այսօրվա դատական ինստիտուտը հետաձգել և նշանակել հաջորդ հինգշաբթի մարտի 22-ին դատավարության ղեկավարության ծառայության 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 ծ